Օրինակ, գժանոցում ինչ որ մեկը իրեն Նապոլեոն է հռչակում եւ ասում է, որ աջ ու ձախ բոլորիդ կաքսորեմ, գիլյոտինի կուղարկեմ, կգնդակահարեմ եւ այլն, բացարձակապես անիմաստ է նրա հետ լեզվակռվի մեջ մտնելը, առավել եւս բանավիճելը, որովհետեւ ինչ իմաստ ունի ասել նրան, օրինակ, փաստարկներ բերել, որ գիտես, դու չես կարող Նապոլեոնը լինել, որովհետև նա ֆրանսիական կայսր է, նա, ասենք, 200 տարի առաջ է մահացել, ընդհանրապես նա ազգությամբ կորսիկացի էր, բացի այդ քո համազգեստին, նրա կայսերական, մի խոսքով, այդ փաստարկները անիմաստ են։ Այդ փաստարկները չեն, առավել ևս չեն բանավիճում, փորձելով հիմնավորել եւ ասել, որ ամեն դեպքում այդպես չի, ինչ են անում դրա փոխարեն։ Բժիշկները, ասենք, առանց բանավիճելու, առանց լեզվակռվի գնում են կողքի սենյակ եւ այնտեղ սկսում են քննարկել, թե ինչպես հանգուցալուծել այդ իրավիճակը։ Սկսում են քննարկել, թե արդյոք այդ հիվանդությունը վտանգավոր է, թե վտանգավոր չէ, դա բուժելի է, թե բուժելի չէ եւ ինչ պետք է անել։